Բարև Ձեզ, 24-րդ Տիվին շարունակում է իր աշխատանքը, այսօր հյուրընկալել ենք հայերենի քուսակցության խորհրդի անդամ Արսահակյանին, ում եւս ցիրով ողջունում ենք, բարև Ձեզ։ Շնորհակալություն հավերին ընդունելու համար։ Բարոսահակյան վերջին օրերին թոփ թեմայից սկսենք, հա։ Թուրքիայի հետ հարաբերությունները պետք է վերանայվեն եւ մենք պետք է այլևս չդիտենք Թուրքիան որպես ծշնամի երկիր։ Էս է հավական ձևակերպումը իշխանական բարձրաստիճան պաշտոնյաների։ Դուք ո՞նց եք նայում ըմ ձևական առումով եթե նայենք չնչին բացառությամբ քաղաքական դաշտում հայկական քաղաքական <_dys> <_dys> դաշտում նա, բոլորն էլ հարևանների հետ բարի դրացիական հարաբերությունների կողմնակիցներ են այդ իմաստով ասենք ձևական առումով նորից եմ ասում կարծես թե նորություն չի ասում իշխանությունը երկրորդը վերաբերում է արդյոք հենց դա Թուրքիային թե ոչ Թուրքիան չի վերաբերում շատ մակուր կատարյալ իմաստով, որովհետեւ մենք Թուրքիայի հետ հարաբերություններ չունենք։ Ուրեմն նախ պետք է հաստատել այդ հարաբերությունները եւ ճիշտ դնել հիմքերը։ Մեր առարկություն, ասենք, երբ ես եմ խոսում կամ ես տեսնում եմ մարդիկ, ովքեր այս դաշտում են խոսում, նրանք մեծ անհանգստություն ունեն, մենք մեծ անհանգստություն ունենք, որ Ա🇹 Թուրքիան նենգաբար մերս նեղնկած վիճակում է ուզում այդ հարաբերությունները հաստատել եւ իրեն շահեկան դիրքերից, հենց իր համար շահեկան դիրքերից։ Այսինքն սկզբում նա Ադրբեջանի հետ դաշնակցած եւ տարածաշրջան բերելով մարտական գործողությունների շրջան բերելով Ահաբեկիշների միջազգային Պատերազմի ելքը վճռեցին իրենց ոկտին, այս սպառազինելով Ադրբեջանին, արդեն սրանք այնպիսի ճշմարտություններ են, որ բոլորը գիտեն, կրկնելու կարիք չկա, եւ հիմա էլ մենք ծնկի բերած վիճակում, այսինքն հնարավորություն չեն տալիս, որ որպես Հայաստանը կայուն տան մի շրջան ապրի։ Իս, Սա է մեզ անհանգստացնում, թե ինչն է պատճառը մեր իշխանությունների մոտիվացիան շատ կասկածելի է դա նշանակում է որքան գախնի համաձայնություններ կարողով mm -hmm. էթե կարծես թե այդպես էնց բուրը տոնական գործունեություն չկա Հայաստանում եւ ամբողջ աշխարում առհասարակ ապրանքների մեծ հոսքեր չկան որ ասենք թե Կարս, Գյումրի, Երկաթուղին որ բացվեր արդեն չգիտեմ ինչ կհորդար ինքը կորոնավիրուս էս միջավայրը եւ այլն ելել է նրան որ որ տոնտեսական ակտիվություն աշխարում ընկել է այսինքն մեր մեծ շատ խիստ կասկածելի է հետո մենք շատ լավ տեսնում ենք այդ մասին շատերն են խոսում բաթումի իջակատագիրը վրացական երբ աղքատ երկրում հայտնվում են քսակավոր մարդիկ բարձը թե ինչ է լինում իսկ ตุրքիայում եւ անհատ բիզնեսմեններն են մի քանի գլուխ բարձը ու կազմակերպված մեր բիզնեսից եւ ունեն պետական ֆոնդեր որոնք այլ երկրներում անշարժ գույքի տիրանալու եւ իշխող դիրքերին դիրքերում նստելու համար ֆինանսավորում են։ Մենք ստիպում ենքoverlinel Թուրքիայի հետ հարաբերությունները թե՞ ես տեսնում եմ որ այո։ ով։ Արևմուտքը։ Արևմուտքը, արևմտյան այս իշխանության արևմտյան շահը։ Քունները չի տանում մայթուլական լավ հարաբերությունների համար, թե՞ այստեղ Կարո՞ղ է Ռուսաստանը հետ կապված խնդիրներ կան։ Ա, Ռուսաստանը ինքը Թուրքիայի հետ եւ Թուրքիայի հետ մեծ ծրագրեր ունի ու, համակարքային ընդհակառուցվող, ասենք, ատոմակայան են կառուցում 10 միլիարդ դոլար նախագծային արժեքով Թուրքիայի հետ նրանք համագործակցում են այնքանիշքան հնարավոր է Սիրիայում Թուրքիայի հետ Ահա այդ նավթ, գազ եւ այլն այս ամբողջը Ռուսաստանը Թուրքիայի հետ հարաբերությունները պահպանելու եւ չփչացնելու խնդիր ունի։ Այդտում նաեւ Ադրբեջանի, որովհետեւ ի վերջո 30 տարվա ընդմիջումից հետո, եթե Գաբալայի ռադիոլոկացիոն կայանը չհաշվենք, Ռուսաստանը վերադարձել է տարածաշրջանի այդ հատված իր ռազմական ներկայությունը վերականգնելը եւ դա արվել է Ադրբեջանի համազայնության, Ադրբեջանի Թուրքիայի Թուրքիայի Թուրքիա Ռուսաստանը ունի շահեր, ունի շահեր եւ իրենց ապրանքաշրջանառությունը եւ նոմենклаտուրան է շատ տարբեր բազմաշերտ հարաբերությունների, այդու նաեւ շինարարության ոլորտում, ոչ միայն նավթ-գազ մոտ 3 միլիարդի է հասել անցյալ տարի։ Ու փոքր նվազում է եղել, ասենք 3.2-ից իջել է 2.9 միլիարդի դամեց թիվը Ռուսաստանի համար։ Ինչ-որ Ռուսաստան ունի տնտեսական շահեր, որը ամենակարևորն է, բայց Ռուսաստանը երբեք չի փայլել եւ պատմականորեն եւ վերջին շրջանում իր բարեկամներին գurgurելի եւ պահպանելու հatkությամբ ռուսական hmm. արտաքին քաղաքականությունը մեծ հարցեր է առաջացնում մեզ Դեզ, և, հարձեր, արհջաստ, մեզ ով էլ ինչքան գurgurիմ եւ, և, ինչ և նույնա մենք ռուսաստանը ինչպես ասում են ներքո ենք պարոն Սահյանի ինչի համար գurgurի հավելանք ցածացնում շատ ваты է որ դուք դա ասում եք բայց եթե նույնիսկ դուք դա չասեք շատ ваты է որ եթե իրենք դա գիտեն և ժողովրդային մակարտակում եւ քաղաքական էլիտայի մակարտակում այդ կա այսպես ասած, վնի куда не денетесь։ Տեղ չունեք գնալու։ Ա, բայց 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 քաղաքականության մեջ եւ դաշնակիցների հետ հարաբերություններում շատ մեծ դեր ունի դեր ունի ինքը շորթի կողմից անցալ անկալվելը եթե ռուսները հատուկ նպատակը ընդ դրել որ հայաստանում ավելի ու ավելի շատանան իրենցից դժգոհները ապա կարծում եմ ճիշտ ուղությամբ են գնում բայց տենս միտում եք տեստում այո հայաստանում հասարակության Հայաստան, շորժանում այո նկատելի է նկատելի է որովհետեւ մարդիկ երազում են, են գնալ ռուսաստան փող աշխատեն բա դա տարբեր բան է Որտեղ դե մարդիկ երազում են նայով գնել միացյալ նահանգներ ապահով ապրեմ, բայց դա չի նշանակում, որ մարդիկ ընդունում են միացյալ նահանգների, ասենք, իմպերիալիստական արտաքին քաղաքականությունը։ Նրանք տարբեր մարդիկ են։ Ոնա ես շատ սիրում եմ ամերիկյան ֆիլմեր նայել, բայց դա չի նշանակում, որ ամերիկյան մշակույթը ամբողջովին ընդունում եմ կամ գրքեր կարդալ։ Այս մարտիկ սիրում են։ Մենք շատ ես վստահ եմ տեղյակ եք ինձանից լավ որ Հայաստանի մարզերում մարտիկ ուղակի հենց մի մի բանել ավել քաշարք կտան որ գնան ծյումեն քինարություն անելու։ Նորից եմ ասում, դա շատ փառք է։ Այս մարտիկ ձեր էլեկտորատն են, ձեր նկատի ունեմ քաղաքական ուժերի։ Դուք ի աշխատեք իրենց հետ։ Ավելին այն մարթը ով ասում է որ Ռուսաստանը չէ, մեր հույսն է, մեր հավatն է, մի զայն նա ունի, մի զայն էլ ես ունեմ հասցելով հասկանալ ներ քաղաքական իրավիճակ ընդդիմությունը սկսվեց այն ընդդիմությունը իդեպ այն շարժումը որի մի մասը նաև հայերենի քուսակցությունը ինչ որ բողոքների ցույց ալիք տեղի ունեցավ տեղ ունեցավ ճանապարներ փակվեցին եւ վերջում կառճ կապեմ ջանապարները բացվեցին, այդ թվում եւ Բաղրամյանը եւ Դեմիրճանը, եւ հնարավակներ չկան Պարոսական։ Ինչ է տ�արվում, ընդդիմությունը բաթվեց։ Կարծում եմ, ինքնագիտակցաբար բոլորը հասկացան, որ գլխավոր նպատակին հասել են, որ այս վարչախումբը իր પરાգլխի հետ միասին հրաժարական են տալիս եւ գնում ենք ստանում ենք ռեստարտի հնարավորություն։ Բոլորը և դա տեղի ունեցավ շնորհիվ անդիմության չաշխատելու։ Դա եր ձեր նպատակը որպես են։ Չէ, դա <nous> նպատակը չէ։ Դա նվազագույնն էր, որը կարելի էր սпасել, առավելագույնը ձերք չբերեցինք։ Գիտեք, ցանկացած իշխանություն ուժ ղ է, և այս իշխանությունը օգտագործում է այս վարչախումբը, օգտագործում է պետության բոլոր լծակները։ Օրինակ, ասենք, անդիմությունը ունի քնչական մարմիններ, տաթախազություն, բանտեր ունի անդիմությունը, Մահակով զինված հրոսակախմբեր ունի, իսկ այս իշխանությունն ունի եւ ամենա ցինիկ ձեւով օգտագործեց նաեւ շարժումից մարդկանց վանելու համար։ Նույն մարտի 1-ի հանրահավաքը դուք մի կարծեք, որ մարտի ովքեր եկել եք էին մեր հանրահավաքի դրանք բոլորը խիզախներ են, երբ որ լսեցին, որ արդեն հանրապետության հերապարակից շարժվեցին, ինչ որ հակառակ շարժել նաև մեր մոտ հավաքվածների մոտ եղ ունեցած հավաքվածների այսինքն այսպես եղավ որ արաբելագույնը մեզ ձեռք չբերեցինք բայց մենք հասանք նրան որ վարչախմբը համոզվեց որ այս պայմաններով չի կարող գործարարել այո եթե դա կներեք այսպես է փորձագետները նշում են որ դուք ունեիք բավականին լավ պայմաններ մեկնարկային հա ամբոստ <շայ> զանգված մարդիկ մոտ 30-40 հազարանոց քայլարշավ քայլերտ եւ այլն եւ այլն բայց դուք չկարողացաք ձեր ված տեխնոլոգիապես կառուցված գազམ་ակեպչական աշխատանքով գեներացնել այդ ես կարծում եմ որ այդ 30 հազարից եթե դուք այդպես եք մտածում կարելի է ենթադրել որ նրա մի զգալի masse սпасում է արմատական այո գործողություններ մենք դրան չգնացինք այո Հետևաբար ապապալիցի չէ, դա մեղք է։ Եթե մենք չենք գնացել, ասենք, շենքեր գravel, կոտրել, ջարդել, բետական մարմինների աշխատանքը պարալիզացնելու ճանապարով, այլ մենք գնա մենք օգտվել ենք խաղաղ ցույցերի մեր հնարավորությունից եւ դա համարում եք որտա մեր մեղքն է այո մեր այդպեսին բայց դուք դուրսել եք ընտանը մարդկանց զանգված բարոս Սահակյան դաշտական ուժի զանգված է բայց գիտեք չէ յուրաքանչյուր մարդ յուրաքանչյուր քաղաքական ուժ ունի իր պատկերացումը մենք այնտեղ շատ ուժեր էին հավաքված մեր մեջ էլ կային մարդիկ ովքեր որ մտածում էին որ պետք է շատ արմատական քայլերի գնալ եւ կային նաեւ մարդիկ ովքեր կարծում էին որ պետք է այսպես ամենօրյա pressing-ով իշխանությանը ստիպել նահանջել։ Փորտագետները ավելի դաժան են, ասում են, այս կերպով, այսպիսի ված եւ ոչ գրագետ մտածողությունը իշխանության ջրավացին ջուր է լցնում։ Խաղում է Փաշինյանի խաղը։ Ինչո՞ն շանակում հասանք։ Այսինքն վարչապետը մնում աշտոնակատար որպես ժամանակավոր։ Փաշինյանի։ Այո, ես, ես, ես ասում եմ, ենք հասանք նրան, որ կարծես թե ընտրություններ լինելու են բայց դեռևս չի հրաժարական տվել եւ կարող է շատ բան փոխվել մենք դրան հասանք մենք հասանք դրան օբյեկտիվորեն մենք հասանք դրան այնպես չէ որ մեր հանրահավաքներին ձեր ասած այդ 30000-ը 30 շուրջօրյա կանգնած էր մեր կողքին եւ մենք նրանց չտարանք անհրաժեշտ ուղությամբ արդեն եկա մի պահ որ այս ցայդը հերօրեն դրամադրվածները հետ կանգնեցին չի եղել այնտեղ մի զանգված քրիտիկական որ որը մեզ ցույց տար իր ազդակները եւ մենք դա չզգանք ընդհակառակը մենք նույնիսկ ես քայլը ավել մեր շուրջը համախմբված մարդկանց ը տրամադրություններից քես քայլ ավելի առաջ են գնացել եւ ամեն անգամ այդպեսի նույնիսկ པարս խոսքի ելույթում արված արդարայեցությունների համար ինձ վրա քրեական գործեր են հարուցվում։ Անդիմության բոլոր առաշնորթները այսօր քրեական հետապնդման մեջ։ Ես չգիտեմ դուք ինչ գիտեք։ Ով գիտեք։ Ոչ։ Հա։ Բոլոր աշխատողականները որ հայտարարվում ա, գիտենք։ Ես էլ օրինակ։ Ես էլ եմ։ Դուք էլ։ Այո։ Եվ ինն նման հարյուրավոր ու հարյուրավոր մարդիկ։ Դուք կարծում եք, որ մարտկյանց համաձայն շատ հաճելի է, ասենք գնել եւ հայտնվել բանդում։ Ցանկացած քիչ թե շատ ակտիվ փողոցային ակցիաներ, երբ մենք անում ենք, ասենք մի քեջ ժամով որևէ խաչմերուկ փակել, որ պիսի մեր ցայնը լսել լինեն, այստեղ հավաքված 20-30 հոգի, բոլորը լցվում են մեքենաներ եւ տեղափոխվում ոստիկանական բաժանումքներ։ Իսկ ինչու դա չեք ասում։ Դուք եք ասում։ Ահա, շնորհակալություն։ Ահա, մարտիկ լսեցի։ Անտրանկան համազան։ Անտրանկան շատ լավ, անտրանկան օրենսգիրքի իշխանությանը փոխում դիսկուրս է հետեւյալն է, վրեյտինգային թե համամասնական։ Հայընիքը ու ինչի կողնակից է։ Հայաստանում ընտրությունների հետ կապված դիսկուրս գոյություն ունի, ինտերկան օրենսգրքի հետ կա իշխանության ցանկություն, այդ իշխանությունը կարողանում է իր ցանկությունը վերածել օրենքի, որտեղ ունի ագրեսիվ մեծամասնություն քորհարտարանում, ցանկացած ինչպես նաև ունի ազդեցություն հանրապետության նախագահի վրա, որը կարող է համանադրության պահպանի, պահապանի, պահապանի իր դերը կատարել ավելի բարի խղճորեն եւ, և հավասարակշռված կարելի է առասարակ չ խորանալ ձեր ասած հարցի մեջ եւ միանգամից կտրել ու ասել որ ցանկացած գործ որ այս իշխանությունը կատարում է դա զախողումը ընդտրական օրենսգրքի փոփոխությունը նույնպես զախողումը որո՞նք է մեր ձերքին կա ընդտրական օրենսգրքի այն փոփոխությունների նախագիծը մի մի նախագիծ, որը կարծես թե պետք է քննվեր, այտեղ ոչ միայն Ձեր ասած խնդիրն է, այսինքն վարքանիշային քվիարկություն, թե ոչ, այլև այնտեղ կար հարց, ուրեմն անցումային շեմը 5%-ից իջեցնելու, դաշինքներ ստեղծելու ժամկետի վերաբերյալ դաշինքների դեպքում անցողիկ շեմի հարցը եւ շատ այլ բաներ։ Նրանք ամեն ինչ դրեցին մի կողմ և աղճատեցին ընդթական օրենսգիրքը։ Մենք ունենք արդեն երկու մասնագիտական դուք փորձագետների մասին եք խոսում, երկու փորձագիտական զեկույց շատ ծավալուն, որտեղ ասվում է, որ այս միայն այսպես ռեյտինգայինը մեջից հանելով օրենքի ընդհանուր հյուսվածքը ահ ճատվելու է եւ ընտրությունների ժամանակ ու դրանց արդյունքները ամփոփելիս տեղի ունենալու մեծ սկանդալային բաներ, օրինակ ասենք մանդատները հաշվելը դառնալու է անհնար։ Բարձը, այսինքն երբ օրենսդրությունը իհարկե օրենքներ ընդունում են ելնելով քաղաքական նպատակահարմարուց, բայց եթե օրենքների ընդունման արագությունը եւ տեխնիկան նույնպես ընթարկվում է քաղաքական նպատակահարմարության, այդտեղ մենք ունենում ենք բրակ, խոտան։ Ինչպես ինքն է խոտան այս իշխանությունը այնպես էլ նրա գործերն են խոտան։ Ո՞ւ ինչին է կողմ, ប៉արսահակյան։ Մարտիկը դրական օրենսդիր կամ փողոմ։ Շատ բարձրban է ամբողջ աշխարհում։ Մասնակից եք։ Տեսեք, նախ մենք խորհրդարանում չունենք ներկայացուցիչ։ Ամբողջ աշխարհում ընդունված է հետևյալ մոտեցումը, որ շատ կարևոր օրենքներ դա վերաբերում է նաև տնտեսականին նույնպես։ Ի՞նչ կարելի Եվ հապշտապ ընդունել, այսինքն նա պետք է շատ լուրջ քննարկումների արդյունքում տեղի ունենա։ Եվ օրենքներին վերաբերում է եւ հարկերին, турքերին, པարզ դրանց դրույքաչափերին, հարկատեսակներին, ընդդրություններին չի վերաբերում։ Եվ ընդտրական օրենսգիրքը նույնպես եւ դրանց կիրառման ժամկետը պետք է ընդունելուց հետո երկար ժամանակ անցնի, ասենք թե հարկերի դեպքում՝ մյուս ֆինանսական տարում, մեր դեպքում՝ մյուս ցիկլում ընթրական։ Հիմա մենք կարծում ենք, որ գույություն ունեցող օրենքը, որոնց որով իրենք դարձել են իշխանություն, դա պետք է թողնել։ Եվ պետք է գալ մի այլ իշխանություն, որտեղ այդպես agressive մեծամասնություն չեր լինի եւ բոլոր ուժերի, բոլոր ուղությունների կարծիքները հաշվի առնելով, կայելեր հանդիստ պայմաններում, նոր ընտրական օրենսգիր կընդուներ։ Ուրեմն դա նշանակում է, որ սրանք հրաժարվում են ռեյտինգայից, նշանակում են, որ իրենք ոչ մի ռեյտինգ չունեն։ Միայն դա է նշանակում։ Ոչ մի նրանք զրո ռեյտինգ ունեն։ Նրանց հարկավոր է համամասնական այս իշխանության ռեյտինգը վարկանիշը զըրո է։ Ի՞նչտո խարցտամ։ Նրանք թե Փաշինյանը։ Բոլորն իրար այդ ինձ համար նրանք բոլորը միասին են։ Հեղափոխություն Նիկոլ Փաշինյան, իշխանություն Նիկոլ Փաշինյան, ընտրություն Նիկոլ Փաշինյան։ Բայ ես բազմիցս։ Դուք ասում եք նրանք։ Տեսեք։ Դա միանց, ոչ նորիvend 88 հոկի մարդ։ Համազայն եմ ձեզ, ձեզ հետ, եւ այստեղ են իրենք սխալվում, կարծելով թե այդ միանձը, երբ որ այդ ջախջախված բանի վագոնների արջևում կկանգնի իբրև լոկոմոտիվ, ըհը, կկարողանա նույնքան զայներ տանել։ Չեմ կարողանալ ու տանել, մենք ենք հักտելու, հักտելու ենք ինչպես ազգային ժողովում, եթե ընտրություններ լինեն։ Հաջորդ։ Ոչ մի, ոչ մի քաղաքական ուշ, ոչ մի քաղաքական ուշ, բացարձակ մեծամասնություն չի ունենալու 50%+1 զան չունեն։ Հաջորդ ազգային ժողովում իմ քայլը մեծամասնություն չի լինելու։ Ահա։ Հաջորդ ազգային ժողովում մենք սկսելու ենք աշխատել նոր քաղաքական մշակույթի պայմաններում դաշինքներ ստեղծելու եւ դաշինքներում ծրագրված պայմանավորվածությունները կատարելու։ Դուք դրա համար դեր առնվազն պետք է անցնեք խորհարան։ Պարոն Սարգսյան։ Դրա համար էլ պետք է նախընտրական ակտիվ գործություն իրականացնել։ Դե չի սկսվել։ Մենք չենք ուզում իր նման Մենք ճունենք պետական ծառայական մեխանանի մեջ մուտքի հնարավորություն։ Դուք ի՞նչ եք անում։ Սխալ ե անում, դա օրենքի խախտում է։ Մենք այդ բոլորը ներկայացնում ենք։ Դա քարոշ չի, հանդիպում է։ Դուք էլ ու շատ լավ, չէ, մենք իհարկե մենք վերլուծում ենք, մենք ելույթներ ենք ցույց ենք տալու դիտորդներին, որոնք կգան եւ վստային կականջալուր կլինենք, ցույց կտանք, որ դեմոկրատիայի ժողովրդավարության խողիտակ Հայաստանում դիկտատուրիա է հաստատվել։ Միինչեվ դուք ցույց տակ իրանք արժեում կլինեն։ Ասել ես, ես այդ խախտումները 2000-ականների կեսերին եմ աշխատել։ Նրանք ընդունում են կոփաստաթուղթ, եթե դու գրագետ ես աշխատում, դիտորդները ընդունում են եւ դրա հիման վրա զեկույցներում տեղ են գտնում ենք այդ։ Այնքան դիտորդ է, ել, նրան, են տեսել, պարոն Սահակյան։ Բայց այս դիտորդները ելելին դրան Մարդիկ խախտում են քաղաքական ուժ են, դուք ինչ եք անում։ Նաե ասում եմ մենք այս պահին խարոշչություն չեն իրականացնում, որովհետև համարում ենք դա սխալ, չկան ընտրություններ, նշանակված չեն ընտրություններ։ Մենք դեռ չենք որոշել, թե ինչ օրենքով են գնալու։ Նույնիսկ մեր ակտիվի հետ աշխատելու համար մենք դեռ չունենք վերջնական փաստաթուղթ, որովսի բացատրենք, որ ընտրական հանձնաժողովներում մենք ինչպես ենք աշխատել։ ասես ձեր քարտով իշխանությունը օրենքա խախտում։ Երբ որ գտնեն օրեման իշխանությունը ընդհանրապես այս իշխանությունը հանցավոր չէ, տեսեք ինչը։ Այս իշխանությունը հանցավոր իշխանությունն է։ Նրանք նրա բոլոր գործողությունները, այսպես ասած, գտնվում են թույլատրելիությունից անդին։ Նրանք բոլոր իրենց գործողություններում գիրառում են պետական ռեսուրսները, պետական ռեսուրսները։ Եվ մենք մեր անթրական այսպես կոչված որևէ կampanyայի մեջ չենք մտնում որովհետև շատ պարզ պատճառով մենք գտնում ենք որ Հայաստանում ընտրություններ նշանակված չեն եւ այն ինչ կատարվում է հանուն ընտրությունների եւ այն դրանք բոլորը խախտումներ են դրանք շատ ված նախադեպ է ով կկատար, ով կատարում է այդ խախտումները, նայել այդ խախտումների բերը վերցնում է իր վրա։ Ավարտում ենք 1 րոպե։ Մամուլը երկու բան գրեց, որ հայերենիք ուսակցությունը ընտրություններին հնարավոր է Միանա Ռոբերտ Քոչանի թիմին եւ հնարավոր է Սերժ Սարգսյանի իդեմս ՀՀԿ-ի աջակցի հայերենին։ Իմասամանցից որն է ճիշտ, հանց։ Ինչպես նաեւ հնարավոր է որ հայերենիքը Միանա Ազգային Կոնգրեսին, հայերենիքը հնարավոր է միանա ազգային հայ ազգային կոնգրեսին հնարավոր է միանա դաշնակցությունը հնարավոր է որ միայնակ գնա նորից ցուքինz ներքաշում եք նախընտրական զրույցների մեջ հայաստանում դերևս ընտրություններ չեն նշանակված իրավական պետական կանոններով մենք պետք է զբաղվենք քաղաքական գործունեության ամբողջ սเปկտրով եւ չպետք է առանձնացնենք այդ ընդտրությունը Մարտի ցուցակներ են գազում, իսկ դուք ասում եք Հայաստանում։ Ահա, ուրեմն այդ մարտիք շտապում են։ Ինչ ցուցակներ են գազում։ Ինչ ցուցակներ են։ Չկարդում մամուլ։ Իշխանության Իշխանությունը թեորիա է, բաժանում։ Մեր մեզ գործադիր, օրենսդիր։ Ասում են Փաշինյանն ա ցուցակներ գրում, կա Միրզոյանական թեվ կա, չգիտեմ, ինչական թեվ մամուլ։ Я тут, как говорится, ни причём. Да, լրատվամիջոցները ունեն իրենց աղբյուրները, ես չեմ վիճի, բայց մենք հանդարտ, այսպես կգա ժամանակը, ինչպես հայտնել ասիդոտում է ասում, մենք սարերից քիչն են հովիտներ եւ հատ-հատ մեր հարցերը կլուծենք։ Ֆանտաստիկ քաղաքական մրցավազքի մեջ են քնդিমությունը հուշիկ քայլերով պատրաստվում վերահիմաստավորում է առաջիկա ընտրությունները իշխանությունը ագրեսիվ Ա... ո՞րտասեմ կարո՞ս է գսել, ինչ է սկսել։ Նախընտրական process-ներ է սկսել։ Շնորհակալություն հարցազրույցի համար, պարոն Հակոբ։ Հայերենի okay. քուսակցյան խորտյանtham հարասակյաններ այսօր հյուրընկալվել 24-ի տղավարում։ Շնորհակալ ենք նաև ձեզ ուշադրության համար։